Գիշերվա ընթացքում Արցախ-ադրբեջանական հակամարտության գոտում հարաբերական կայուն լարվածությունը մնացել է անփոփոխ։ Առավոտյան հարավային, հյուսիսային, հյուսիսարևելյան և արևելյան ուղղություններով հակառակորդը վերսկսել է հրթիռարետանային ակտիվ կրակով ուղեկցվող գործողություններ։ Թշնամին հատկապես ակտիվ է ճակատային գծի հյուսիսարևելյան հատվածում։ Պաշտպանության բանակի ստորաբաժանումները հակառակորդի կրակը լրացնելու և վերջինիս պլանները ձախողելու համար բոլոր ուղություններում ձեռնարկում են համաժեք գործողություններ, վերահսկողության տակ պահելով օպերատիվ մարտավարական իրադրությունը։ Պաշտպանության բանակը տեղեկացնում է, որ հոկտեմբերի 12-ին և 13-ին հրապարակված զովա զինծառայողների ցուցակներում տեղ են գտել մի շարք անճշտություններ։ Մասնավորապես, ըստ հաղորդագրության, նշված ցուցակներում ներառված են եղել Արթուր Արամայիսի Արաքելյանի, Հակոբ Խաչատուրի Հակոբյանի, Զարզանդ Հովանեսի Բարսեղյանի, Վարան Վաչագանի Հովանեսյանի, Գևորգ Մանվելի Մանուկյանի, Արմեն Զավենի Ամիրջանյանի, Իշխան Ռաֆիկի Ասլանյանի, Միսակ Հակոբի Սաֆարյանի, Հայկ Արատի Հակոբյանի, Արթուր Նորիկի Մինասյանի անունները, ովքեր ինչպես պարզվել է, ողջ են։ Պաշտպանության բանակը հայցում է բոլորի ներողամտությունը։ Այսպիսով հայկական կողմը սեպտեմբերի 27-ին սկիզբ առած պատերազմական գործողությունների ընթացքում հաղորդել է 532 զոհված զինծառայողների մասին։ Պաշտոնական Բաքուն իր ռազմական կորուստները այդ թվում ահացած զինծառայողների անուններ կամ թիվ չի հրապարակում, վաճառաբանությամբ թե դա այս պահին ռազմական գաղտնիք է։ Ռուսաստան պաշտոնական այցի շրջանակներում արտաքին գործերի նախարար Զորաբ Մնացականյանը հանդիպել է ԵԱՀԿ Միսկի խմբի համանախագահների և ԵԱՀԿ գործող նախագահի անձնական ներկայացուցչի հետ։ Այս մասին հայտնել է արտաքին գործերի նախարարության խոսնակ Աննա Նախդալյանը հրապարակելով լուսանկարներ։ Երեկ նշենք, Մնացականյանը հանդիպում է ունեցել Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովի հետ։ Ադրբեջանի ղեկավարության կողմից հայտարարություններն այն մասին, թե նրանք պատրաստակամ են եղել կատարելու հրադադարի պայմանավորվածությունները, կեղծիկ են։ 3:00 ասուլիսի ժամանակ ասել է Պաշտպանության նախարարության ներկայացուցիչ Արծրուն Հովանեսյանը։ Նա նշել է, որ Հադրութի ուղությամբ ադրբեջանական զինված ուժերի դիվերսիոն հետախուզական գործողությունները 3 կրկին կասեցվել են։ Հադրութ քաղաքը գտնվում է մեր զինված ուժերի լիարժեք վերահսկողության տակ, մինչ ուշ ժամարտական գործողություններն այնտեղ շարունակվել են, ասել է Հովանեսյանը, հավելելով. Հադրութի մերձակայքում եղել են դիվերսիոն խմբեր, այս պահին էլ կարող են լինել։ Նշենք, որ պաշտոնական Բաքուն հայտարարում է, թե գրավել է Հադրութը։ Հարցին, թե արդյոք Թալիշ գյուղ ադրբեջանական հսկողության տակ է անցել, քանի որ տեսանյութեր են հրապարակվում, Հովանեսյանը պատասխանել է։ Գյուղն ադրբեջանական վերահսկողության ներքո չէ, գյուղի մատույցներում են ադրբեջանական զորքերը, քանի որ հյուսիսային ուղությամբ մենք կատարել ենք համապատասխան զորքերի վերախմբավորում Թալիշ մատաղի սուղությամբ, հետևաբար կարող են նաև տեսանյութեր հրապարակվել։ Ադրբեջանի կողմից հասցված հարվածների հետևանքով Արցախում քաղաքացիական բնակչության շրջանում կառնավազն 31 զոհ, հայտնում է Արցախի մարդահրավերների պաշտպան Արտակ Բեգլարյանը։ Թվիտերի իր միկրոբլոգում նա գրել է, որ վերջին օրերի ընթացքում հիվանդանոցում մահացել է վիրավորում ստացած 3 քաղաքացի։ Նա նշել է, որ 3 հոգու մահվան մասին էլ հայտնի է դարձել 3։ Ադրբեջանական կողմն իր հերթին հաղորդում է, որ հայկական կողմի գործողությունների հետևանքով ունի 41 քաղաքացիական զոհ, 205 վիրավոր։ Արցախի արտակարգ իրավիճակների պետական ծառայության փրկարար ուժերի վարչության սակրավորական խմբերը շարունակում են չպայթած ռումբերի և ականների որոնման, միաժամանակ դրանց վնասազերծման աշխատանքները։ Ինչպես տեղեկացնում են նախարարությունից, միայն Ստեփանակերտում արդեն հայտաբերվել են թուրքական և իսրայելական արտադրության հրթիռային, հարվածային և կասետային շուրջ 673 ռումբ։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը 3 հանդիպում է ունեցել օտարերկրյա պետությունների և միջազգային կազմակերպությունների, Հայաստանի Հանրապետությունում հավատալմագրված դիվանագիտական ներկայացուցչությունների ղեկավարների հետ։ Հայաստանի վարչապետը մանրամասն ներկայացրել է Ադրբեջանի կողմից Լեռնային Ղարաբաղի դեմ սանձազերծված պատերազմը և դրանում Թուրքիայի ներգրավվածության փաստը։ Իր ելույթում Նիկոլ Փաշինյանը նշել է. «Մենք Լեռնային Ղարաբաղի հակամարտության գոտում շատ մոտ ենք հումանիտար ճգնաժամի վիճակին, եթե չասենք արդեն իսկ հումանիտար ճգնաժամի առաջ ենք»։ Եվ մեր գնահատականն այն է, որ այս հումանիտար ճգնաժամի կանխարգելու միակ արդյունավետ միջոցը կարող է լինել առաջինը միջազգային հարության կողմից փաստերի պաշտոնական արձանագրումը և ի վերջո Լեռնային Ղարաբաղի ժողովրդի ինքնորոշման իրավունքի ճանաչումը, ընդհուպ անկախության ճանաչում։ Բանակցային գործընթացի վերականգնումը պետք է տեղի ունենա այն դրամաբանությամբ, ինչպես ընդունված է Մոսկվայի հայտարարության մեջ, նշել է Նիկոլ Փաշինյանը։
Ռուսաստանի արտաքին գործերի փոխնախարար Անդրեյ Ռուդենկոն, ԵԱԿ Միսկի խմբի ամերիկացի համանախագահ Անդրյու Շոֆերը եւ ԵԱԿ գործող նախագահի անձնական ներկայացուցիչ Անջեյ Կասպերշիկի հետ քննարկել է Ղարաբաղում ստեղծված իրավիճակը եւ մարդասիրական հրադադարի իրագործման համար անհրաժեշտ քայլերը, հաղորդում է Ռուսաստանի արտաքին քաղաքական գերատեսչությունը։ Դիտարկվել են այն հնարավոր քայլերը, որոնք ուղված են հոկտեմբերի 10-ից մարդասիրական հրադադար հաստատելու վերաբերյալ Հայաստանի, Ադրբեջանի եւ Ռուսաստանի արտգործնախարարների միջև Մոսկվայում ձեռքբերված պայմանավորվածության իրականացման ասված է հաղորդագրության մեջ։ Նշվում է, որ կողմերը նաև շահագրգռվածություն են հայտնել շարունակել միասնական ջանքերը լարվածությունը թույլատրելու ուղղությամբ։ Ազգային ժողովի Միքայել Խմբակցության պատգամավոր Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վերաժողովում Հայաստանի պատվիրակության անդամ Վլադիմիր Վարդանյանը ԵԽԽՎ-ի լայնված նիստում անդրադարձել է Արցախի նկատմամբ Ադրբեջանի սանձազերծած լայնազավալ պատերազմին։ Իր ելույթում Վարդանյանը նշել է, որ Արցախի ժողովուրդը կանգնած է ցեղասպանության վտանգի առաջ։ Կարծում եք, որ 3 միլիոնանոց հայր Արցախի հետ ագրեսիա են սկսել 8 միլիոնանոց Ադրբեջանի եւ 80 միլիոնանոց Թուրքիայի դեմ։ Յուրաքանչյուր տարաձայնությունը պետք է լուծվի բացառապես խաղաղ ճանապարով։ Արցախի ժողովուրդն այժմ կանգնած ցեղասպանության զոհ դառնալու վտանգի առջև, որովհետև Արցախի բոլոր քաղաքները ծանր հետակոծության են ենթարկվում։ Բազմաթիվ անմեղ մարդիկ են մահացել։ Խաղաղբնակչությունը հարձակման է ենթարկվում, միջազգային լրագրողները հարձակման են ենթարկվում։ Մենք գործ ունենք միջազգային ագրեսորի հետ, որին սատարում է Թուրքիան, ասել է Վարդանյանը։ Իսրայելի գերագույն դատարանը մերժել է Ադրբեջանի զենք վաճառելու արգելքի միջնորդությունը, հայցը լսելու համար ոչ բավարար ապացույցներ ներկայացնելու պատճառով։ Բաքվի զենքի վաճառքն արգելելու մասին հայցը ներկայացրել է իսրայելցի ակտիվիստ Էլի Ջոզեֆը, ով այդ կապակցությամբ հացադուլ է անում։ Որպես ապացույց Ջոզեֆը լրատվական հաղորդագրություններ է ներկայացրել այն մասին, որ ադրբեջանական զենքի 60%-ը ստացվում է Իսրայելից, ինչպես նաև վկայություններ, որոնց համաձայն Լեռնային Ղարաբաղի հակամարտության ներկայիս սրացումից մի քանի օր առաջ Իսրայելը զենք է տեղափոխել Ադրբեջան։ Նախագահ օդատավորը հայտարարել է, որ ներկայացված ապացույցները գրեթե ոչինչ չեն ապացուցում այն մասին, որ իսրայելական զենքը ռազմական գործողությունների ընթացքում օգտագործվում է հայերի դեմ։ Այս մասին հայտնում է Jerusalem Post-ը։ Հունաստանի եւ Կանադայի արտաքին գործերի նախարարներ Նիկոս Դենդիասն ու Ֆրանսուաս Ֆիլիպ Շամպանն այսօր քննարկելու են Լեռնային Ղարաբաղում տիրող իրավիճակը։ Հունաստանի ԱԳՆ-ից հայտնում են, որ Աթենքում կայանալիք հանդիպան ընթացքում շեշտադրվելու են Թուրքիայի անօրինական գործողությունները Արևելյան միջերկրականում, իրավիճակը Լեռնային Ղարաբաղում, երկու երկրների համագործակցությունը ՆԱՏՕ-ի շրջանակում, Կանադայի եւ Եվրամիության հարաբերությունները։ Ադրբեջանի ղեկավարությունն անընդհատ վերահսկողության տակ է պահում Արցախյան հակամարտության լուսաբանման համար Բաքու մեկնած Ֆրանս 24 հեռուստաընկերության լրագրող Կատերին Նորիս Թրենտին։ Այս մասին լրագրողը հայտնել է ուղիղ եթերի ընթացքում, նշելով, որ Ադրբեջանի կառավարությունն անընդհատ վերահսկում է իրենց տեղաշարժը եւ խախտում լուսաբանելու ազատությունը։ Նա նաեւ հավելել է, որ իրենց թիմի հետ շրջում է ուղղորդող, ով միջամտում է, երբ նրանք ցանկանում են պարզապես զրուցել քաղաքացիների հետ։ Հայաստանում կորոնավարակի դեպքերի թվերը գնալով անհանգստացնող են։ Մեկ օրում հաստատվել է 745 նոր դեպք, դեպքերի ընդհանուր թիվը հասել է 57566-ի, գրանցվել է հիվանդությունից մահվան 6 դեպք, հաղորդում է առողջապահության նախարարությունը։ Հիվանդությունից բուժվածների թիվն ավելացել է 427-ով, հասնելով 46318-ի, 3 իրականացվել է 2117 թեստավորում։ Մահվան դեպքերի վերաբերյալ նախարարությունից հաղորդում են, պացիենտները եղել են 73, 61, 65, 81, 58, 61 տարեկան, ունեցել են ուղեկցող քրոնիկական հիվանդություններ։ Նախորդ օրն արձանագրվել է մահվան 2 դեպք և պացիենտների մոտ հաստատվել է կորոնավիրուսային վարակ, սակայն մահը վրայ հասել այլ հիվանդության պատճառով։ Այսպիսի դեպքերի թիվը 308 է, իսկ մահերի ընդհանուր թիվը 1032։ Այսպիսով COVID-19-ի տվյալ պահին Հայաստանում բուժվում է 9908 մարդ։